Համացանցում տարածված այս լուսանկարներն արված են Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Կորոնավիրուսի նախապատրաստական միջոցառումների շրջանակներում համալիրի նախասրահում մահճակալներ են տեղադրվել։ Որտեղ որ նկարները դրած է, մեծ ֆոեն է, հենց գլխավոր շքամուտքից որ մտնում ես, ամբողջ մարզի տարածքն է։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը մեզ հետ զրույցում նշեց, որ պարետատունը դիտարկում է կորոնավիրուսով պայմանավորված զարգացումների տարբեր սցենարներ և դրանցից յուրաքանչյուրի համար նախապատրաստում համապատասխան արձագանքի մեխանիզմներ։ Առանձնացել են մի շարք վայրեր, որոնք կարող են արդյունավետ ծառայել մեր համակարգացիների մեկուսացման համար, եթե դրա հրաժեշտությունը առաջանա։ Համալիրի տնօրեն Կարեն Ղազարյանը չցանկացավ այլ մեկնաբանություն տալ, միայն նշեց. Չկանով այդ կօգտագործվի որպես հիվանդներին կամ սպասարկելու կամ նստացվող հիվանդներին իզոլացնելու համար չեմ անում։ Անդրադառնալով լուսանկարների սկզբնաղբյուրին վարչապետի խոսնակը պարզաբանում է. Նկատենք, որ համալիրի այս լուսանկարները բնակչությանը կարծես թե ավելի սթափեցրին։ Ֆեյսբուքյան բազմաթիվ օգտատերեր սկսեցին կիսվել դրանցով և տանը մնալու կոչեր անել։ Եթե բոլորս հետևենք պարետատան հորդորներին և տնից դուրս գանք միայն խիստ անհրաժեշտության դեպքում, հնարավոր է, որ մարզահամերգային համալիրը չդառնա կորոնավիրուսով հիվանդների մեկուսացման վայր։